Ձեր սրտի շոպահոլիկը նոր է վերադարձել Իտալիայից ու եկեք ձեզ ցույց տամ, թե ինչ գնումներ եմ արել ես այնտեղ։ Ծախսել եմ մոտ 1000 եվրո, մեկնաբանություններում կգրեք արժեր, թե չէ։ Սենց թեթև աշնանային կուրտկա ու բարակ շալվար եմ առել այս սեզոնին հագնելու համար։ Բազային երկարաթև և կարճաթև մայկաներ, որոնցից գնել եմ յուրաքանչյուրից երկու հատ։ Շատ լինի, քիչ չլինի, էլի։ Մի հատ էլ սենց գեղեցիկ վերնաշապիկ։ Ասեք, որ շատ ասազում։ Բնականաբար գուլպաներ Adidas-ից։ Ակնոցի համար թել, որը երբեք չեմ օգտագործելու, և հեռախոսը մաքրելու սարք։ Իմ ամենասիրելի իտալական բրենդերից մեկից՝ Acqua di Parma-ից օծանելիք, որն ի դեպ limited edition էր։ Եթե չգիտեք, ասեմ, որ օծանելիք շատ եմ սիրում ու մեծ հավաքածու ունեմ։ Մեքենայիս համար հեռախոսը պահելու հարմարանք, այսպիսի գեղեցիկ վարդարան Վենետիկի Սուրբ Ղազար կղզուց և իհարկե իմ սիրելի մոքա փոթի համար սուրճի աման նույն հավաքածուից իրա սուրճով։ Դե գիտեք, որ սուրճս Dolce Gabbana չի լինում, չեմ խմում էլի։ Բնականաբար բոթաս, առանց դրա անհնար է։ Մի հատ նայեք ինչ սիրուն են էլի, ոնց կարայի ես իրանց չգնեի։ Եվ վերջում էլ շատ գեղեցիկ կաշվե դրամապանակ։ Դե իսկ դուք մեկնաբանություններում գրեք, տեսնեմ, թե որ գնումս ամենաշատը հավանեցիք։ Ciao, grazie։